Մեր օրերում շատ են ցանկանում ձեռք բերել գոլդ համահանիչներ, հետևաբար վարորդների մեծամասնությանը կհետաքրքրի, թե որ համահանիչները դեռևս գնված չեն և ինչ արժեքով է հնարավոր դրանք ձեռք բերել։ 2015 թվականի օգոստոսի 3-ին ուժի մեջ է մտել ֆիզիկական և իրավաբանական անձանց պատկանող տրանսպորտային միջոցների հաշվառման մեծ պահանջարկ ունեցող համահանիչների հատկացման գները ըստ չափորոշիչների։ Ֆիզիկական անձանց համար նախատեսված համահանիչների գները հետևյալն են։ Իսկ իրավաբանական անձանց համար նախատեսված համահանիչների գները հետևյալն են։ Սույն թվականի սեպտեմբերի 11-ից Հայաստանի Հանրապետության ոստիկանության կայքում գործում է մի նոր բաժին՝ ազատ համահանիչների որոնում անվանման։ Այստեղ առցանց հարցման եղանակով կարող եք ստուգել ավտոմեքենայի ձեր նախընտրած համարանիշի առկայություն և ցանոթանալ գներին։ Հարկավոր է ընտրել ֆիզիկական անձ կամ իրավաբանական անձ բաժինը, այնուհետև մուտքագրեք թվերն ու տարրերը համապատասխան դաշտերում և սեղմեք ստուգել առկայությունը։